Գյումրին իր ինքնատիպ կոլորիտով ու հարուստ պատմամշակութային ժառանգությամբ տարեցտարի ավելի մեծ հետաքրքրություն է առաջացնում զբոսաշրջիկների շրջանում։ Տուրիստական հոսքերի աճին զուգահեռ առաջանում է նաև տեղեկատվության արագ և հասանելի տրամադրման անհրաժեշտություն։ Այս պահանջին արձագանքելու նպատակով Դելտա Տելեկոմ ընկերության կողմից քաղաքում գործարկվել է նոր թվային հարթակ։ Քաղաքի տարբեր հատվածներում տեղադրվում են նաև հատուկ տեղեկատվական կանգառներ կամ ցուցանակներ, որոնք օգնում են այցելուներին հեշտությամբ միանալ անվճար ինտերնետին և արագ գտնել հարթակը։ Հիմնականում, հա, օտարազգի մարդիկ Գյումրի հասնելուց չունեն ինտերնետ ծառայություն, չունեն հեռախոսահամար, որը որ կարող են ինչ-որ ծառայություններից օգտվել։ Դելտա Տելեկոմի միջոցով մարդը կարողանում է միանալ ինտերնետին, որը ավտոմատ իրեն տեղափոխում է Գյումրի AM-ի վեբկայքը։ Վեբկայքի միջոցով արդեն կարող է ծանոթանալ Գյումրիում կատարվելիք իրադարձություններին։ Գյումրի.am-ը առաջարկում է բազմաբովանդակ ու հարմարավետ միջավայր։ Այստեղ ներկայացված են քաղաքի տեսարժան վայրերը, հյուրանոցներն ու սրճարանները, միջոցառումները, ինչպես նաև քարտեզներ և ուղեցույցներ։ Հարթակում հնարավոր է նաև ծանոթանալ Գյումրու ավանդական խոհանոցին, պարզելով, թե որտեղ կարելի է համտեսել տեղական ուտեստները։ Կայքը իր մեջ ներառում է առանձին բաժիններ, որոնց մեջ ներառված են տեսարժան վայրերը, ռեստորանները, հյուրանոցները, Գյումրիում աշխատող զբոսավարները, որոնց ծառայություններից կարող են արդեն մարդիկ օգտվել։ Ինչպես նաև կայքում ներառված է Գյումրիին բնորոշ ավանդական ուտեստները։ Հարթակը նպատակ ունի լրացնել տեղեկատվական բացերը՝ ներկայացնելով ոչ միայն հայտնի, այլև երբեմն քիչ բացահայտված վայրերը։ Նախատեսվում է նաև բովանդակության զարգացում օտար լեզուներով, ինչը Գյումրին առավել հասանելի կդարձնի միջազգային այցելուների համար։ Գյումրի AM-ի հիմնական գաղափարախոսություններից է նաև այն, որ մենք իրեն վերածելու ենք թվային քաղաքի, որի մեջ ներառվում են պետական շատ-շատ կառույցներ, այսինքն ժամանակի ընթացքում փորձելու ենք համագործակցել այլ կառույցների հետ, որտեղից որ հնարավոր կլինի օնլայն հարթակում ձեռք բերելու տվյալ ծառայության կամ տվյալ կառույցի մուտքերը։ Գյումրի.am-ը ներկայացված է նաև սոցիալական հարթակներում, դառնալով քաղաքի թվային այցեքարտը։ Այստեղ կարելի է հետևել քաղաքում տեղի ունեցող իրադարձություններին և բացահայտել Գյումրու առօրյան։ Խոսքը գնում է Instagram, Facebook, TikTok, Telegram և YouTube հարթակների մասին։ Տվյալ հարթակներում հնարավորություն կունենան մարդիկ ծանոթանալու ոչ միայն կայքում տեղադրված ինֆորմացիային, այլ նաև առհասարակ քաղաքի տարբեր թե բանուկ հատվածների, թե կենտրոնական հատվածներում կատարվող իրադարձություններին։ Գյումրի.am-ը դառնում է այն կարևոր կամուրջը, որը կապում է քաղաքը աշխարհի տարբեր անկյուններից ժամանող այցելուների հետ, նրանց առաջարկելով հարմարավետ և ամբողջական թվային ուղեցույց։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։